կրկին Կիրակի եւ կրկին մենք ենք եթերում։ Ողջույն, դու կարող ես նայել Հայկի եթերում։ Առաջիկա 30 րոպեները դուք կանցկացնեք Գագիկի եւ նույնի ինտերակցիան։ 2012 թվականն արդեն իր իրավունքների մեջ է։ Վիշապը խոստանում է ձեր նոր նախաձեռնությունները եւ թարմ գաղափարները կյանքի կոչել։ Ուրեմն շտապեք, գործելու ճիշտ ժամանակն է։ Չմոռանանք նշել, որ մեր հաղորդումը չէր իրականանա առանց երիտասարդական նախաձեռնությունների կենտրոն հասարակական կազմակերպության, ցայք հեռուստաընկերության աջակցության և իհարկե Նորվեգիայի թակավորության դեսպանատան ֆինանսավորմամբ։ Հուսով եմ, որ գիտեք, դու կարող ես ընդդացում հնչող մեկ մրցութային հարցի մասին։ Ոույն եթե ճիշտ ես պատասխանում, ստանում ես համապատասխան մրցանակ։ Իսկ մրցութային հարցը կներկայացնենք քիչ անց։ Իսկ այժմ ճիշտ ժամանակն է ամփոփելու նախորդ վիկտորինայի արդյունքները։ Հարցը հետևյալն է. Որ թվականին է Հայաստանում ձևավորվել երիտասարդական խորհրդարանը։ Ճիշտ պատասխանն է 2011 թվականին։ Ցավոք, այս անգամ հարցի ճիշտ պատասխան չի գրանցվել։ Ուստի, սիրելի հեռուստադիտողներ, եղեք առավել ուրախ, քանզի յուրաքանչյուր հարցի ճիշտ պատասխան թաքնված է մեր հաղորդման տեսանյութերից մեկում։ Իսկ հարցի ճիշտ պատասխանի դեպքում ձեզ սպասվում է հաճելի մրցանակ։ Իսկ այժմ ներկայացնեմ այս հաղորդման մրցութային հարցը։ Երբ է նշվում ՑԻԱՀ-ի միջազգային օրը։ Հարցի ճիշտ պատասխանը կիմանաք, եթե ուրախ հետևեք մեր տեսանյութերին։ Այնուհետև անհրաժեշտ է պատասխանն ուղարկել 7500 կարճամարին, բնականաբար չմոռանալով տեքստից առաջ նշել ԵՏԱՌ-ը։ Հաջողություն ենք մաղթում ձեզ։Ինչպես գիտեք, դու կարող ես ծրագրի նպատակն է կամավորականությանը անդրադառնալն ու նրա մասին ցես պատմելը։ Իսկ այն, որ կամավորականությունը լայն թափով զարգանում է, ոչ ոքի համար արդեն իսկ ախնիկ չէ։ Իսկ դրա ավելի լայն տարածում գտնելուն օգնում են այս ոլորտի մասին ձեռնարկներն ու գրքերը։ Կամավորության մասին ավելի լայն պատկերացում կազմելու համար խորհուրդ ենք տալիս ընթերցել Հրանտ Մատևոսյանի գիրքը, որի ստեղծման գաղափարի եւ հրատարակման գործընթացի մասին առավել մանրամասն ձեզ կպատմեն Երանուհին եւ Էլզան։ Ուսանողական տարիների հետաքրքրությունն ու ներգրավվածությունը կամավորական աշխատանքներում հանգեցրին այն գաղափարին, որ 2009 թվականից մի քանի երիտասարդներ Հայաստանի տարբեր մարզերում սկսեցին կատարել հետազոտություններ կամավորական աշխատանքի եւ կամավորության վերաբերյալ։ 2010 թվականին արդեն արդյունքներն ամփոփվեցին կամավորության մասին հրատարակված գրքում, որն իր բնույթով առաջինն էր։ Նախաձեռնողների գործունեությունը խրախուսվում եւ աջակցություն է ստանում ՄԱԿ-ի զարգացման գործակալության կամավորներ ծրագրի կողմից։ Կառույցը ստեղծվեց 2009 թվականին Միավորված Ազգերի Կազմակերպության Զարգացման Ծրագրի Կամավորներ Ծրագրի կողմից, ասպես կարող եմ ասել, համատեղանալ հետազոտություն, սոցիոլոգիական հետազոտություն եւ հասկանալ այն խնդիրները, որոնք մեզ որպես մարդու էլ էր ուզում։ Իսկ այդ խնդիրները ինչպեսի ներուժ ունենք այսօր ընդհանրապես կամավորության ոլորտում, արդյոք ձևավորված է կամավորության մշակույթը ընդհանրապես եւ ինչ կարող է տալ կամավորությունը այսօր Հայաստանում։ Հետազոտությունները նախատեսված էր իրականացնել միայն Երևանում, Եռամսյա տևողությամբ եւ ավարտին հասնել կամավորների միջազգային օրվա ամփոփ զեկույցով։ Սակայն գործընթացն այնքան հետաքրքիր եւ արդյունավետ էր, որ ցանկություն է առաջանում ծրագրին տալ շարունակական բնույթ հետազոտությունների շրջանակ ընդլայնելով նաեւ մարզերում։ Մարզերից ներգրաված էին Շիրակի, Գեղարքունիքի, Լոռու, Արագածոտնի եւ Սյունիքի մարզերը։ Նման ընտրությունը պայմանավորված էր մինչ այդ կատարված տարբեր հետազոտությունների արդյունքներից։ Հետազոտության արդյունքների մասին եթե խոսենք, ապա հստակորեն կարող ենք մի քանի կետեր դուրս բերել։ Առաջին հերթին այն, որ հստակորեն տարբերություններ կար կամավորության ընկալումների վերաբերյալ, նախ եւ առաջ կամավորության մշակույթի ձևավորվածության եւ չձևավորվածության վերաբերյալ Երևան եւ մարզեր տարանջատման տեսանկյունից։ Հետազոտությունների ընթացքում ձևավորվել էր այնպիսի մի ռազմավարություն, որով հստակեցվում էր կոնկրետ ոլորտների կամավորների ներգրավվածության ցուցանիշը։ Արդյունքներն ակնհայտորեն ցույց տվեցին, որ Երևանը, չնայած բուհերի առատության ու կրթության բարձր որակին, կամավորության տեսանկյունից բավականին զիջում էր։ Փոխարենը առաջատարի դիրքերում էին մարզերը։ Ունենք նաև կոնկրետ տվյալներ, թե որ ոլորտներում են ավելի շատ ներգրաված կամավորները։ Դրանք նախ եւ առաջ կրթության ոլորտն է։ Գիտելիքի փոխանցման տեսանկյունից է կրթության որպես կրթության ենթակատեգորի, ապա Շիրակի մարզը գտնվում է հենց առաջին տեղում ընդհանուր տեսանկյուններից։ Հետազոտության իրականացմանը օգնել է միջազգային հանրության մեթոդաբանությունը, որը մշակված է ՄԱԿ-ի կամավորներ ծրագրի գլխավոր գրասենյակի կողմից։ Ներգրավվածության բարձր մակարդակում աչքի էին ընկնում մի շարք երկրներ, որոնց թվում էին Կանադան, Մեծ Բրիտանիան եւ այլն։ Միայն Մեծ Բրիտանիայում կամավորության գործունեությունը երկրին տվել է ավելի քան 40 միլիարդ ֆունտ ստերլինգի օգուտ։
Զուտ Կանադայի տվյալները կարող ենք ասել, որ 15 միլիոն երիտասարդներից հա կոնկրետ կատեգորիայի խմբից 7.5 միլիոնը կյանքի հենց այդ հատվածում, այսինքն երիտասարդ լինելուն զուգահեռ իրականացրել է կամավորական գործունեություն, որից հետո բնականաբար շարունակվել է նրա գործունեությունը։ Ցուցանիշները ցույց տվեցին, որ կանայք ավելի շատ են ներգրաված կամավորական աշխատանքում, քան տղամարդիկ, բայց տղամարդկանց համար առանձնացված են կոնկրետ ոլորտներ, ինչպիսիք են ձեռներեցությունը, առողջապահությունը, տնտեսական համագործակցությունը եւ այլն։ Սակայն հստակորեն պետք է կամավորական աշխատանքը տարանջատել վարձատրվող աշխատանքից, եւ հենց վերջին սե պատճառ հանդիսանում, որ մարդիկ սոցիալական վատ պայմաններից ելնելով նախընտրում են վարձատրվող աշխատանքը։ Պետք է ճիշտ ընկալել եւ ճիշտ հասկանալ, որն է կամավորությունը։ Կամավորություն չի գալի փոխարինելու վճարովի աշխատանքին։ Կամավորությունը մենք հենց այդ գաղափարն ենք ի սկզբանե դրել, որ կամավորությունը մի մեթոդ է, մի միջոց է, երբ որ դու տալիս ես քո ժամանակը, դու տալիս ես այն հմտությունները, որը դու ունես ինչ որ մեկին, դրա փոխարեն ձեռք ես բերում մեկ այլ հմտություն, մեկ այլ կարողություն, այսպես կարող ենք ասել, որը քեզ ավելի ամբողջականը դարձնում քո հետագա գործունեության շրջանակներում։ Գիրքն իր բնույթով առաջինն էր եւ այն գրված էր անգլերենով։ Հուսանք, որ մոտ ապագայում այն կթարգմանվի հայերեն եւ այն ընդերցելուց հետո բոլոր անձիկ, հատկապես երիտասարդները, ովքեր դեռ չեն կատարել կամավորական աշխատանք, կոգևորվեն եւ կներգրավեն այս ոլորտում։ Մեր օրերում հասարակական կազմակերպությունները բավականին շատ են, որոնք ստանձնում են տարբեր առաքելություններ։ Դրանցից մեկը Pink հասարակական կազմակերպությունն է, որն արդեն երկար տարիներ է զբաղվում է ակտիվ հասարակական աշխատանքով եւ շարունակում է հավատալի մնալ իր որտեգրած սկզբունքներին։ Pink-ը զբաղվում է մեր հասարակության համար կերխնդի ստացած հարցերով եւ իր բնույթով ամ չափազանց բացառիկ է։ Իսկ թե ինչու՞ մեկանում նրա բացառիկությունը, կիմանանք Միշայի եւ Տատեվի պատրաստած տեսանյութից։ 2007 թվականին բազմաթիվ հասարակական կազմակերպությունների կողքին ծնունդ առավ մի նոր կազմակերպություն՝ բնույթով եզակի։ Դա հանրային տեղեկատվություն եւ գիտելիքի կարիք հասարակական կազմակերպություններ։ Մի խումբ երիտասարդ եւ երանդուն քաղաքացիական հասարակության ակտիվիստների նախաձեռնությամբ հիմնվեց այս կազմակերպությունը, որի նպատակը անվտանգ սեռական հարաբերությունների գաղափարի եւ մարդու իրավունքների պաշտպանության խթանումն էր։ Հանրային տեղեկատվություն եւ գիտելիքի կարիք հասարակական կազմակերպություն հանրության ավելի հայտնի է իր անգլերեն հապավմամբ որպես Pink։ Մենք այն կոչում ենք Pink Armenia աշխարհում նույնանուն կազմակերպություններից տարբերակվելու համար։ Գործնեության առաջին օրվանից Pink-ն իրականացնում է միջոցառումներ սեռական եւ վերարտադրողական առողջության եւ իրավունքների, սեռական ճանապարհով փոխանցվող վարակների եւ միավտիայի վերաբերյալ, նաեւ ծրագրեր հանրային իրազեկվածությունը բարձրացնելու ուղղությամբ։ Հանրային տեղեկատվություն եւ գիտելիքի կարիք հասարակական կազմակերպությունը գրանցվել է 2007 թվականին, ու հիմնական ուղղությունները գրանցման, այսինքն կորզնության առաջին օրվանից եղել է սեռական առողջությունը եւ մարդու իրավունքները։ Այս ոլորտներում ավելի խորացել ենք հիմնականում երիտասարդների շրջանում սեռավարակների կանխարգելման պես զբաղվել, իրազեկվածության բարձրացման համար դասընթացներ են կազմակերպել, անհատական հանդիպումներ, խորհրդատվություններ։ Մարդու իրավունքների ոլորտը ինքը ավելի լայն է, մենք հատկապես ուղղված ենք ուրեմն սեռական եւ վերարտադրողական իրավունքներին, նաեւ կենդրային հիմնահարցերին, այսինքն կանանց նկատմամբ բռնության վերացման ուղղված աշխատանքներ ենք իրականացնում համատեղ այլ կազմակերպությունների հետ, նաեւ աշխատում ենք միավի նկատմամբ առավել վտանգի ենթարկված խմբերի հետ, նրանց շահերի պաշտպանության հարցով, աշխատում ենք սեռական փոխհամասությունների իրավունքների պաշտպանության հարցերով։ Նմանատիպ հասարակական կազմակերպություն է նոր սերունդը։ Այն հիմնադրվել է Գյումրիում եւ այս ոլորտում ունի իր հաստատուն դիրքը։ Կազմակերպության հիմնական նպատակն է իրականացնել այնպիսի ծրագրեր, որոնք ուղղված են հասարակական տարբեր ոլորտներում առկա հիմնախնդիրների լուծմանը։ Կազմակերպությունը իր համագործակցումը առաքելություն արևելք, գլոբալ հիմնադրամ, ԱՄՆ-ի դեսպանատան ժողովրդավարական ծրագրերի հանձնաժողովի, Counterpart International եւ նման միջազգ միջազգային կազմակերպությունների հետ։ Նոր սերունդ հասարակական կազմակերպությունը հիմնադրվել է 1998 թվականին եւ կազմակերպությունը ի սկզբանե եղել է մանկապատանեկան, այնուհետև գրանցվել է որպես քաղաքացիական նախաձեռնությունների հասարակական կազմակերպություն։ Կազմակերպության հիմնական նպատակն է իրականացնել այնպիսի ծրագրեր եւ միջոցառումներ, որոնք ուղղված են հասարակության հիմնախնդիրների լուծմանը։ Այսօր կազմակերպությունը իր գրասենյակներն ունի Շիրակի մարզում, Լոռու մարզում եւ Երևան քաղաքում։
Դեկտեմբերի 1-ին ողջ աշխարհը հասնել զրոյի կարգախոսով նշում է ՁԻԱ-ի դեմ պայքարի միջազգային օրը։ Այս օրը եւս մեկ անգամ առիթ է, որ համայն մարդկությունը համախմբվի եւ պայքարի այնպիսի չարիքի դեմ, ինչպիսին որ ՁԻԱ-ն է։ Միջոցառման խաղերի միջոցով մասնակիցները կար ժամանակահատվածում որոշակի գիտելիքներ են ստանում ՄԻԱՎ-ի մասին։ Դեկտեմբերի 1-ը մեր համար կարևոր օր են առումով, որ ՁԻԱ-ի դեմ պայքարի համաշխարհային օրն է, ու արդեն տարիներ շարունակ մի քանի կազմակերպությունով այդ օրերին բավական աղմկոտ հանրային միջոցառումներ են իրականացնում։ Այդ կազմակերպություններով ստեղծել ենք ՁԻԱ-ի խնդրի չատագովության խումբը, ու սկսած 2008 թվականից համատեղ միջոցառումներ ենք անում, այս տարի հենց հասնել զրոյի խորագրով, դա համընդհանուր ամբողջ աշխարհի կողմից ընդունված ու ամբողջ աշխարհը ամեն տարի իր տարբեր խորագրերին հետևում է, այսինքն նպատակներ ունենալ 0 նոր միավարակի դեպք, 0 մահացություն ՁԻԱ-ից, 0 մորից երեխայի փոխանցում, 0 խտրականություն, այսինքն ամեն ինչ փորձենք հասցնել 0-ի։ Իհարկե դա մեկ վայրկյանի կոչ չի։ Նոր սերունդ հասարակական կազմակերպությունը նույնպես իրականացրեց ՁԻԱ-ի դեմ պայքարի միջազգային օրվան նվիրված միջոցառումների շարք՝ հասնել զրոյի խորագրով։ Կազմակերպվել էին սեմինարներ, հանդիպում քննարկումներ, թեմատիկ կինոդիտումներ, ցուցահանդեսներ եւ ցերեկույթներ։ Սեմինար վարժանքների նպատակն էր պայքար գենդերային անհավասարության դեմ, ՄԻԱՎ ՁԻԱ-ի եւ տուբերկուլյոզի նկանխարգելու մահասարակության շրջանում, տեղեկացնել ՄԻԱՎ-ով ապրող մարդկանց իրավունքների մասին, ինչպես նաեւ հասարակությանը զերծպահել խարանից եւ խտրականությունից։ Դեկտեմբերի 1-ին կազմակերպվեց երթ, որը սկիզբ առավ Գյումրու շարազնագորի հրապարակից և ավարտվեց թատերական հրապարակում, որտեղ երիտասարդները և մեր համագործակից հասարակական կազմակերպությունները, կառույցները պետական կոչերով և կարգախոսերով ժողովրդին ևս մեկ անգամ տեղեկացրեցին այդ երևույթի մասին և կոչ արեցին, որպեսզի ժողովուրդը, հասարակությունը վարի ավելի պաշտպանված սեռական կյանք։ Հյուր է այն կարծիքը, թե լավ աշխատանքը չի գնահատվում, և սրա ապացույցն է այն մրցանակը, որին արժանացել է Փինք հասարակական կազմակերպությունը իր համախմբված և կազմակերպված նպատակասլաց աշխատանքի համար։ Դեկտեմբերի 1-ին նաև կազմակերպեց ՁԻԱ-ի խնդրի ջատակով 2011 միջոցառումը, որ արդեն երրորդն էր, նախորդ տարիներին ևս իրականացվել է, և նման մրցանակ էր տրվում այն կազմակերպություններին, անհատներին, այն գործիչներին, ովքեր որ իրենց աշխատանքի մեջ նաև մեր ներդրում են ունեցել հենց ՁԻԱ-ի խտրի ջատագովության հարցում, ու այս մրցանակները պատրաստել են հենց ՄԻԱՎ-ով ապրող մարդիկ։ Մարդու իրավունքների պաշտպանության բնագավառում այս երկու կազմակերպությունները խտանում են հավասարության և խոցելի խմբերի ընդունման գաղափարները։ Փորձում են նպաստել երիտասարդ ծերունդի զարգացմանը և բարեկեցությանը, որպեսզի հետագայում ունենանք մարդկային բազմազանության նկատմամբ հարկալի, հանդուրժող և սեռապես առողջ հասարակություն։ Շարունակվում է «Դու կարող ես» երիտասարդական ժամանցային ծրագիրը։ Եթե ինչ-ինչ պատճառներով չեք դիտել մեր հաղորդումը, ապա այցելեք 3w.site.mk և դիտեք։ Իսկ հաջորդիվ ձեզ կներկայացնենք մի կամավորի պատմություն խորագրով մշտական էջը։ Այսօրվա մեր հերոսը Դիանան է, ով աչքի է ընկնում իր ակտիվությամբ և համառությամբ կամավորական տարբեր աշխատանքներ կատարելիս։ Ձեզանից յուրաքանչյուրը կարող է ծավալել կամավորական գործունեություն, ինչպես և մեր բոլոր հերոսները։ Միայն անհրաժեշտ է շարժառիթ և ցանկություն։ Միասին դիտենք։ Ամենք մեկս էլ կարող ենք մեր շրջապատի մեջ փոփոխություն մտցնել։ Դիանա Մուրադովա, մարդ հասատուն կանքով և մտածելակերպով, մարդ, ով կարծում է, որ մեզանից յուրաքանչյուրը կարող է մեր շրջապատի մեջ փոփոխություն մտցնել։ Մենք ինքներս, հենց երիտասարդներս ու ամեն մեկս հաստատ ունենք ուժ լիքը բան անելու։ Եթե ամենաառավոտ մենք կարողանում ենք զարթնենք, գնանք գործի, գնանք աշխատանքի, գնանք ինչ-որ մի բան սովորելու, հաստատ օրվա մեջ մի ժամ էլ կանգնենք, որ միան նայենք մեր շուրջը, տեսանք, որ լիքը խնդիրներ կա, ոնց մենք ինքներս շատ փոքր ներդրումով ֆինանսական ու շատ մեծ հոգով կարող ենք շատ բան փոխել։
Դիանան ծնվել է 1990 թվականին Երևանում, ամբողջ կյանքն անցկացրել է Երևանում, սակայն երկու տարբեր կրթական ծրագրերով եղել է ԱՄՆ-ում, որտեղ եւ առաջին անգամ ծավալել է կամավորական գործունեություն։ Ես 2006 թվականին ինչպես եմ սկսել կամավորությամբ զբաղվել, երբ ԱՄՆ-ի մեջ ծրագրի ֆլեքս ծրագրով էի գնացել, ու ծրագրի բաղադրիչներից մեկը այն էր, որ 20 քանի ժամ պետքա քո շրջապատում, քո համայնքում անել կամավորական որևիցե աշխատանք, ու միջև այդ հասան, նո 16 տարեկան երբևէ նման փորձ չէի ունեցել, ու իրականում հասկացա, որ շատ դու ինքդ ես շատ բան ստանում, շատ բան տալով, այսինքն դա միակողմանի չի։ Սակայն երբեթե վերադարձել չի դադարեցել կամավորական աշխատանքներ տանել, այլ ընդհակառակը։ Կամավորությամբ սկսել եմ զբաղվել 2007 թվականից, շատ տեղական փոքր ծրագրերով, սկսած ջրեմ ջրախպանության պրոյեկտներից, որոնք իրականացնում ենք Սևանում, ջրաեխեքի համար, ինչ-որ փոքր հանդեսների կազմակերպում և այլն, մի շարք տարբեր կազմակերպությունների հետ եմ աշխատել նման ծրագրերի վրա, հետո 2007 թվականին հանդիպեցի Տաթևիկին, ով համաշխարհային անկախ երիտասարդական միավորման նախագահն է, ու իր հետ շատ այնպես միանգամից մեր համագործակցությունը սկսեց 2007 թվականից այդ կազմակերպության անդամ եմ, ու շատ ծրագրեր ենք միասին արել, թե կամավորական, թե երիտասարդության շարժման մեջ ծրագրի շրջանակներ, մի շարք ծրագրեր, որոնք եւ վերեց են անում են փորձին, որը ուզեցի կիսեմ այն հասարակության հետ, որում որ ապրում եմ։ Դիանան շատ ակտիվ է և ներգրաված է մի քանի ծրագրերի մեջ և համագործակցում է տարբեր հասարակական կազմակերպությունների հետ։ Այս պահին կուզեի նաև ծրագրի մասին պատմել, որը մենք անում ենք 2007 թվականից սկսած համաշխարհային անկախ երիտասարդական ՀԿ-ով, երբ հավաքվում ենք մի շարք երիտասարդներով ու շատ բաց ենք, այսինքն ցանկացած երիտասարդ կարող է մասնակցել ծրագրին, ու փորձում ենք մի փոքր ավելի ուրախացնել, մի փոքր ավելի լավը դարձնել այն մանուկների նոր տարին, ովքեր հատուկ կարիքներ ունեն ու շատ հաճախ ստիպված են իրենց ամբողջ կյանքը անցկացնել իրենց տան 4 պատերի ներսում, ու իրականում թվում է, թե շատ փոքր ծրագիր է, բայց շատ մեծ ուրախություն է բերում այդ բալիկների տուն։ ԱՄՆ-ի տոների արտիվ կազմակերպած ծրագիրը անակնկալ էր երեխաների համար։ Այս տարի մեզ միացրա նաև Այրեքսը, ու շատ մեծ օգնություն է, շատ մեծ ներդրում ունեցել այս ծրագրի մեջ, այն առումով, որ բաժանվել են արկղեր, 10-15 կազմակերպություններ, որտեղ աշխատակիցները հավաքել են խաղալիքներ։ Հավաքված խաղալիքները տոների նախաշեմին բաժանվեցին հատուկ կարիքներով փոքրիկներին։ Այսպիսով ևս մեկ ներդրումով փորձ կատարվեց հաճելին մատուցել ու տոնը առավել գունեղ դարձնել։ Դիանայի կատարած աշխատանքը թեև բարդ էր, բայց նրա կողքին են մշտապես ընկերներն ու ընտանիքը, ովքեր սատարում և քաջալերում են իր գործունեությունը։ Իմ ընկերները ու ընտանիքը շատ լավ են վերաբերվում, սկսած նրանից, որ մամաց կարող է ճաշ պատրաստել նաև համարով, որ հիվանդանոցում պառկած է, վերջացրեց նրան, որ ընկերներից մեկին կարող է խնդրեմ գնա հանդիպի, ինչ որ պետք է այդ պահին անի, չէ մի շատ դրական են ընդունել, շատ մի շատ օգնել են ու միշտ իմ կողքին են եղել։ Եթե ամեն մեկս վստահ լինենք, որ կարող ենք մեր շրջապատի մեջ փոփոխություն մտցնել, թեկուզ եւ չնչին, ապա ամեն ինչ այլ կերպ կլինի։ Մեր ծրագիրը արդեն մոտենում է իր տրամաբանական եզրակացին, բայց նախքան ձեզ հրաժեշտ տալը ևս մեկ անգամ հնչեցնում եմ այս Վիկտորինայի հարցը. Երբ է նշվում Ձիայի միջազգային օրը? Հարցի ճիշտ պատասխանը թաքնված է մեր հաղորդման տեսանյութերից մեկում։ Հուսանք եղել եք առավել ուշադիր և հենց հիմա ուղարկում եք հաղորդագրություն 7500 կարճամարին տեքստից առաջնշելով ԵՏԱՌ-ը։ Արդյունքներն արդեն վաղը հայտնի կլինեն 3w.site.am կայքում։ Իսկ եթե էկրանի ստորին մասում տեսնում եք կրկնություն բառը, ապա հաղորդագրությունն ուղարկել արդեն անիմաստ է։ 2011 թվականը դու կարող ես աշխատանքային թիմի համար լիեր նոր ձեռքբերումներով։ Ի վերջո ամիսներ շարունակ դու հնարավորություն ունեցաք դիտել մեր եթերները, իսկ 2012-ին մենք ձեզ խոստանում ենք հաղորդել նոր ու հետաքրքիր տեղեկություններ, մատուցել նոր անակնկալներ, քանզի նոր տարի նոր գաղափարների և նոր հաջողությունների տարի է։ Ավելի համարձակ իրագործեք ձեր գաղափարները, քանզի դուք կարող եք։ Ամեն ինչի ավարտը նորի սկիզբն է նախանշում։ Սպասեք դու կարող ես եթերներին ամեն կիրակի ժամը 21-ին։ 2012 թվականի առաջին հաղորդումը ձեր համար վարեցին Նունեն և Գագիկը։ Տեսություն։